սկսած սկսեց խզվել եկեղեցու եւ իշխանությունների հարաբերությունները, որ արդեն բաժանված են թևերի, ոմանք վեհապարին դեմ են, պահանջում են նրա հրաժարականը եւ արդեն այն մարդիկ, ովքերի պաշտպանություն հավաքվել են այստեղ եկեղեցու եւ վեհապարտի մեջ։ Այս իշխանությունը 18 թվականից սկսած պլանավորված հարձակում են իրականացնում եկեղեցու դեմ, դա պատահական չի, որովհետեւ ավանդական ազգային ինստիտուտների դեմ հարձակումը բնորոշ է բոլոր տիպի այսպես կոչված գունավոր կամ թավշա հեղափոխությունների համար, որովհետև նրանց նպատակը ատոմիզացնելն է, պարակտելն է հասարակությանը, եւ այդ նպատակով էլ իրենք հարձակում են գործում են ինստիտուտների դեմ, որոնք կարող են միավորող ֆունկցիա կատարել։ Ինչ վերաբերում է հրաժարական պահանջողներին, դրանք լուսանցքային դեմքեր են, ուղղորդվում են իշխանությունների կողմից և որևէ լայն հանրային աջակցություն չունեն։ Ուղղակի այստեղ մեր գտնվելը և քաղաքացիների նաև հավաքվելը նպատակ ունի ցույց տալ, որ մենք սատարում ենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն և մենք կանգնած ենք ավանդական արժեքների կողքը, և հատկապես այս իրավիճակում, որում Հայաստանը հայտնվել է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում, մենք հատկապես միասնական լինելու խնդիր ունենք։ Իրականում ինչքան էլ իրենք փորձեն հասարակությանը պարակտել, միևնույն է, միավորող գործոնները մեզ ավելի շատ են, քան պարակտող, և մենք կարծում ենք, որ ճիշտ հակառակ պատկերը պետք է ունենանք և միասնաբար փոխենք այս իրավիճակը, որ առկա է Հայաստանը։ Իշխանությունը և նրան հարող ներկայացուցիչները նշում են, որ եկեղեցին շատ է քաղաքականացված այն բանից հետո, երբ Մայրաթորը 44 օրյա պատերազմից հետո օրինակ պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինչ են շնորհակում եկեղեցին քաղաքականացված, դրա իրավունքները բոլորը ունեն, և ճիշտ է պահանջը, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվի։ Հրաժարականի պահանջը յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է, որը պետք է ներկայացնի, և Նիկոլ Փաշինյանը չէ, որ պետք է որոշի, ով պետք է զբաղվի քաղաքականությամբ և ով չպետք է զբաղվի քաղաքականությամբ։ Այս առումով ես որևէ խնդիր չեմ տեսնում, և մեր սատարումը եկեղեցու նաև նրա համար է, որ իրենք հասարակական, քաղաքական հստակ դիրքորոշումներ հայտնում են, և այս առումով ես կարծում եմ, որ շատ կարևոր ֆունկցիա պետք է կատարի եկեղեցին և ընդհանրապես մեր հասարակությունը։ Պարոն Թևանյան, դուք որոշ ժամանակ առաջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ակցիաներ էիք իրականացնում, և արդեն 3 Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ էլ բաց տեքստով հայտարարեց, որ վտանգ է սպառնում և հնարավոր է Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա։ Արդյոք առաջիկայում սպասվում են կրկին ողոքի ակցիաներ, կամ ինչ գործողություններ են նախատեսվում։ Մենք միշտ պայքարի առաջնակցում ենք եղել և լինելու ենք։ Ինչ վերաբերում է պատերազմին, ապա դա Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում է լինելու, և այս առումով մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կանխենք այդ պրոցեսները։ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր թշնամացնում է մեզ մեր բնական դաշնակիցների հետ, և հայտարարեց հապկի անդամակցության մասին, չնայած որ հապկից էլ հայտարարում են, որ նման փաստաթուղթ չեն ստացել։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանի հիմա իր դրսի տերերի մոտ ստուգարք է ստանում, իր վրա դրված է խնդրի կոնկրետ Հայաստանը դարձնել հակառուսական և հակաիրանական տարածք, և աշխատել այնպես, որ դարձնել Հայաստանը մանրադրամ Ռուսաստան արևմուտք և Իրան արևմուտք հակամարտության մեջ։ Դա անթույլատրելի է, և մեր Հարևան Վրաստանի նույնիսկ փորձ ցույց է տալիս, որ այդ մոտեցումը իրենց համար ընդունելի չէ, երկրորդ ճակատ բացել է այս իրավիճակում։ Մենք իրավունք չունենք դառնալու կռվախնձոր, այն էլ այս անվտանգային միջավայրում, որը առկա է։ Այս առումով բավական մտահոգիչ է նաև այն խոսակցությունները, որ իբր Զելենսկին գալու է Հայաստան։ Դրանով մենք փաստացի պատերազմ ենք հայտարարելու Ռուսաստանին, որը մեզ պետք չէ։ Նիկոլ Փաշինյանը մարդկանց մոլորեցնում է, խաբում է և ցույց է տալիս, թե իբր որպեսզի մենք անվտանգային այլընտրանքային հնարավորություն ունենանք, պետք է արևմուտքի հետ լավ հարաբերվենք։ Մենք դեմ չենք արևմուտքի հետ լավ հարաբերություններ, բայց դա չի նշանակում, որ պետք է լինի Ռուսաստանի թշնամանալու գնով։ Այսինքն դա հիմարություն է ուղղակի թշնամիներ ձեռք բերել այս պայմաններում, որ մենք հիմա ապրում ենք, և այս առումով Նիկոլ Փաշինյանի գոյությունը թիվ 1 սպառնալիքն է Հայաստանի Հանրապետության համար։ Թիվ 1 սպառնալիքին հեռացնելու համար նորից հարցը ձևակերպել են գործողությունները։ Այո, ծրագրավորվում են, այո։
Այո։ Հանրային process-ներ, մարդկանց մոբիլիզացնել, միասնական process-ներ, այո, այս ամենը չպլանավորվում է։